Nelly Isabel Wilheight 1892-ից 1991 թվականներ։ 96 տարեկանում miR չարաճճի ժպիտը դեռ չկործրած Nelly Isabel Wilheight-ը հաճույքով պատմում է իշ առաջին թրիճկի մասին։ Նա հաճույքս հիշում է այդ պատմական օրվա ամենամանրուկ օթի սառնությունը, թած խոտը, ներքևում зерքերը անհանգիստ թափահարող ամբոխը որ համոզված էր Նելի յարթերը տեղի կտան ու մի փորձանք կբերի գլխին։ Նելին կործրել էր լսողությունը Մանուկ Հասակուն, բայց նա սովորել էր հասկանալ մարդկանց վերցանելով շուրթերի շարժումները։ Իսկ մնացած առումներով նա ոչնչով աչքի չընկնող կյանքեր վարում, զբաղվում էր իր գործով, ոչ մեկին չեր խանգարում, ոչ ոք էլ իրեն չեր նկատում։ Մինչև 34 տարեկանը։ Օթաչու ընկերներից մեկը մի օր ասաց. Ինչու՞ չես սովորում օթանա վարել։ Դու կարող ես լինել հարաֆայն Դաքոթանահանգի առաջին քին օթաչուն։ Հայթմիթքը çapazans ողքեվորեց նելիին։ Դասընթացները շատ թանկ արժեին՝ 200 դոլար, որը հսկայական գին էր այն տարիների համար։ Բայց Վիլհայթը հանձնել չեր սիրում, նա ապտքարեց հորից եւ գնաց սովորելու։ Նա գախնի էր բահում բոլորից թե, ինչ դասերի է մասնակցում, որովհետեւ վախենում էր ባבור զախողվեր ու բանել չստացվեր 1928 թվականի հունվարի 13-ին 2:00-ի դասընթացներից հետո Նելի Զաբել Վիլհայթ ինքնուրույն օդ բարձրացավ իր բիպլանով Օթաչուի անցածք նստատեղում վստահաբռնելով ղեկը նա մի քանի պտույտ կատարեց երկնքում եւ ապահով վայրեջ կատարեց նա ոչ միայն նահանգի առաջին կին այլև լսողական հաշմանդամություն ունեցող առաջին լիցենզավորված օթաչուներ։ Նրա հաջողության մասին լուրերն արագ տարածվեցին երկրով մեկ։ Շատերն ապշահար էին, ինչպես էր կինն այնը չլսող, հանդգնել օթաչու դառնալ, բայց Նելին միայն քմծի ցաղով էր հիշում այդ մարդկանց։ Նրանք parzapes ինձ նախանձում էին։ Նելին Ամելիա Էրհարթի մեկալ բացարիք կնոջից միասին հիմアドրեց 99 ակումբը քինոթաչուներին սատարող գազམ་ակերպությունը։ Նա հաճախ էր շրջագայում տարբեր նահանգներում, օթային մրցավազքերի էր մասնակցում բարեգործական ծութադրություններ, գազམ་ակերպում, որտեղ զարմացնում էր հանդիսատեսին իր օթային אקרובատիկայով եւ հնարքներով։ Գրեթե Անթերի օթաչու էր։ Նա չեր կարող լսել շարժիչի ձայնը, բայց միշտ գիտեր, երբ մի բան այն չեր, քանի որ զգում էր ոթանավի ամեն մասնիկի աշխատանքն ու ցնցումները։ Վիլհայթի ունակությունների շնորհիվ մեծ ավիանկերությունները սկսեցին վստահել հաշմանդամություն ունեցող այս կնոջն ու ցույց տվեցին ուղևորներ տեղափոխել։ Իսկ երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին նրան հազարարվեց 10 ընթացներ վարել նորաթուղ օթաչուների համար նա աննկատ ամերիկու ուժ վերացเวծ հերինակություն վայելող մասնագետի ում կարծիքի հետ հաշվի էին նստում եւ ընդհանրապես նելինիշ օրերի համար շատ արկածախնդիր կյանք էր վարում դրան չեն կանգնեցնում ոչ հաշմանդամությամբ պայմանավորված արքելքները ոչ կնոջ ազատությունը սահմանափակող ժամանակները դուք լսում եք հաշմանդամություն ունեցող 50 կանայք որ փոխեցին աշխարհը գրքի աուդիո տարբերակը